Ce-am? Ce-am? Riv haltu cu Simona. Ha. Bi be ba bo. Bi be ba bo. Ara sarvi no hangi sami tarten da ba. Ha. Bi be ba bo. Shol loş shi. Sunt dat după alea. Ce zice? Cine a cancit? Shol loş shi. Shol loş shi. Te să lăs închir alegoțuma aerovkiani. Te să lăs închir alegoțuma aerovkiani. Mă vedea rap. Te să lăs închir alegoțuma. Te să lăs închir alegoțuma aerovkiani. Te să lăs închir alegoțuma aerovkiani. Te spui ce lăsă? Te să lăs închir alegoțuma aerovkiani. Te să lăs închir alegoțuma aerovkiani. Zarkum en irar. Ce zarkvum en irar? Zarkvum en irar. Fantastica. Luc, nu se liniște bani mai. Înce ce mă scam nici problema de. Ce? Pșervum otum, țanvum, țiruțan. Pșervum otum, țanvum, țiruțan. Luc, te-s bani în asta. Ce? Uaki, ăs haortavorin, îmi heti haortavorin, asuma bemakan khoski et khntir ka. Ce khntir era arachanum? Dra mar khntsetsin vor kho oknusan dimem, eli haort. Ha, nor inchur em zagir ban. Ha, nor haort haortashara. Ce ես կարամ հանգիստ ոնց է հիմա չի ես կասե մաքուրով կասե չի ապի չես կարի բար հա հիմա նորմալ չի ամեն շիլիշ շիլիշ Աննա մենք էլի կանգնացանք մեծ պրոբլեմի վայ բարև ձեզ ես Անահիտն եմ բարև Անահիտ Անահիս Անահիս հարու ջան ոնց որ Անդրանիս էլի իս ան իս իս ան Is is an is an Անդրանիս էլի Անդրանիս Անահիս Ինչ է եղին ինչ-ինչս շուխուրով մտնի չես տնում Ներողություն էլի ամեն ինչ պիտի լինի էլի էլի հյուր չկա հիմա մենք այսօր պիտի հաղորդում նկարենք հասկանում ես Ես մեծ ուսանա մեր կողքը նսած դու ասում ես հյուր չկա ոնց ինձ կանչում եք մական ցավոտնա հա ինչի բաց ինչո՞ւ պետք է մի ոպե զանգի Որպես լավ միտքա մի ոպե պարոն Ովսյանից կողա տենց կազմակերպենք դուք այսօր մեր հաղորդման հյուրը լինեք Մեծ սիրով ես շատ հաճույքով Ֆորմատը գիտեք չէ մանկության երազանքների մասին այսինքն եթե մանկության ինչ որ երազանք եք ունեցել ասեք մենք փորձենք կազմակերպել իրականացնել Երազել եմ որ երկիր դառնամ Դե գիտեք ինչի վրա մենք սա շատ էի տարված Ռոբերտինո Լորետի Aha. O sole, o sole mie, marat zi nu vedeți cum. O sole, o sole mie. Ami e țeria muzica, ami hei tu mi-am cam ce can... Ji marat daram, tarari di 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 dam, tarari di dam. Ba ha să știi asta, ce ți-a zis tu, ba te-a zburat cum ești. Ami la ca ca el care vrea, mi-am cam ce alte rubun scrise, nu le dăm el care, el ori care, el ori care ne. Ziune, ziune. Ziune. Îmi știu. Tarari di da. Ziune din aia am făcut și noi. Ziune. Ce ce? Tarari da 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 da. Ha, la, ies voi, ieșe ți. Ies cum e el care gitar scrise pe papel, mai mișe, mai mișe mai navagăm. Jos, băți, nici chintit ca el zainagrelu et capos. Hei հիմա գնում ենք մանկությանս ընկերոջ ձայնագրման ստուդիա, հենց հիմա ձայնագրում ենք մեր հաղորդի մանկության երազանքը չի կարծում եք, հենց այսօրվա երազանքը մի անգամից իրականացնում ենք, ես պետք է բան անեմ, ես պետք է զանգեմ, չի փորձեր կար համա Դե որ դուք եք զանգեք, աննալեմ եմ զանգի պայմանավորվի, հենց այնց ոչ պետք է նա։ Քնքի չկային զանգելու մասինը խոսքը գնում ենք, մտնում ենք ներս, միանգամից զայնագրվում դուրս ենք գալիս։ Աննա ջան, մի հատ զանգի, զգուշացրա այդ մարդուն, հենց այնց ոչ սեն։ Գնա եկեք բանում ասեն, ուղղակի անպունկտուալ մարդ պետք է նստած դուք չգիտեք։ Աննա ջան, զանգի նոր գնա։ Աննա ես ասում եմ զանգելու խնդրի բապջի չկա, մանկությանս ընկերնա, գնում ենք, մտնում ենք ու անում ենք այն ինչ որ պետք է։ Հաստատ աննա։ Զանգելու բացարձակ խնդրի չկա, անգերեսը ոնց ասեմ, այտենց է գնացին։ Աննա ջան, գոնե մի հատ զանգեիք։ Ճիշտ ասում ես զանգեիք։ Չնասացի կգնամ ես։ Չէ, ընդհանրապես հարմար չէ լի հիմա։ Լյով ջան, խնդրում եմ էլի մի վարքյան, շատ քիչ է, մտնենք, զայնագրվենք, դուրս գանք։ Հա, բայց գոնե զանգեիք։ Գոնե զանգեիք։ Լյով ջան, հիմա կարող ենք կազմակերպենք, գիտես ոնց, նու կհարմարացնենք, դուք վերջացնեք, մեկ կսպասենք ուղղակի պարոն Մովսիսյանը մեր հյուրնա, գոնե պարոն Մովսիսյանի համար։ Անահիս, Անահիս ջան, առաջին անգամ քեզ տնում, բայց քո խաթը հարց չկա։ Ելով ես կցավը տանամ։ Մերսի։ Աննա ինչի՞ չես զանգել։ Տեսա որ ասում ելով ընկեր էր։ Դուք ես գա գեթեքս։ Ելի կասեք գնացի ժողովուրդ։
Ես տեսնեմ ոս կարողանամ ինձ օգնել քնցումը։ Հա Հարութ ջան, չէ Հարութ։ Չէ, բայց հավաքվեմ, հավաքվեմ։ Գիտես, բեկվակալը կա, տանցած։ Եկոս Հարություն Մովսիսյան հատուկ մեր հերոսայի տողների համար եւ հատուկ ինչի՞ չէ նաեւ Ռուբեն Հախվերդյանի համար, որտեղ ձեր ընկերն է, մանկության գիտեմ, մի խոսքով կատարում եք ինձ։ Կսիրո, գնացի։ Գնացի, գնացի։ Դիմաց, դիմացը, զմերա, զմերա։ Ձյունը եր, եղա, վսյո, ամենասկզբից գնանք, թե մի հատ էլ ես ձյուն, սպիտակ ձյունը ոնց հարվում։ Ոնց կզես։ Ձյուն, ձյուն, սպիտակ ձյուն, մեղ կերիս, միատ միշնա, միշտ կարանք ձյուն, սպիտակ ձյունից մտնենք։ Մենք Ձյունը գալիս է դանդաղ, ձյունը իր երկն է երկում, ձյունը իշնում է թել-թել, ձյունն իր հեքիաթն է պատմում, արձատե թիթեռնիկներ, բոկված կապույտ հեքիաթներից, թևածելով իջանք ներքև, երկով լցրիկ քաղաքը ձեր, ու երաստգոտ կտուրներին, բերիք ճերմակ հանդարտություն, ու երաստգոտ կտուրներին, բերիք ճերմակ հանդարտություն. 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 Հանդարտություն.
Ես գնահատում եմ, սենց ասեմ, 4 հաղորդի երկին, որովհետև ինքը էլ եմ ասում, որպես դերասան ինքը կարող, օրինակ ես որպես դերասան կարող եմ երգել խաղալով, էլ երկու ասացի նման, բայց դե հիմա երգ ենք էլի, հիմա ոնց որ հալուց է Մովսեսյան, ես 4 եմ գնահատում, 5 բալանոցի մեջ 4 եմ գնահատում. Չէ, որպես դերասան ես 5 եմ գնահատում. Որպես դերասան միանշանակ Որպես դերասան հիանալի երգի չա. Ձյուն է գալիս է թել-թել, ձյուն է իր երգն է երգում, ձյուն է իջնում է թել-թել, ձյուն իր հեքիաթն է պատմում. Արծաթե թիթեռնիկներ, պոկված կապույտ հեքիաթներից, թևածելով իջավ ներքև, երգով լցրիք մեր քաղաքը ձեր, ու երասկոտ կտուրներին, վերիք ճերմակ հանդարտություն, ու երասկոտ կտուրներին, թերիք ճերմակ հանդարտություն. Մի հատ է երգեք, էլի մի հատ է, լավն էր, շատ լավն էր, սիրուն էր, բայց մի հատ է. Չէ, ես ուղակի ոսկեցամի տեղը պտյասի արծաթե դիտերնիկներ։ Հա, ես հենց էդ էլ նկատի ունեմ, Հարջան, խառնվեց ընդեղ ցեքստավոյ մի քիչ բարերը, դրա համար որ շատ խնդրեմ մի հատ էլ ու վերջ։ Ես թողեք իմ Երևանի մեջ մտնեմ, իմ այդ Երևանը, որտեղ ավտոները չկան, ժամը 4-ն ա ու ձյուն ա գալի։ Մի հատ է խնդրանք ու վերջ։ Փորձում ենք ժպիտով ու ամենահետաքրքիրը վերջում աղաչում եմ խնդա, էլի այդ քո այդ փափուկ խնդալը մենք ու վերջում ենք խնդրում եմ։ Այ շատ լավ, այ այդ բայց երկար մի քիչ։ Հա։ Պետրանամ խնդա, խնդա բայց։ Իբր ռեժիսոր ենք, բաներ ենք ասում անում են մեր մարդիկ։ Ջուն, սպիտակ ջուն, մեղկերիս վեր թողություն, սպիտակ ջուն, իմ ճերմակ մանկություն, սպիտակ ջուն, իմ ճերմակ հնչություն, արծաթե թիթեռնիկներ, փոքված կապույտ հեքիաթներից, թևածելով վիճակ ներքև, երգով լցրիք քաղաքը ձեր, ու երասկոտ կտուրներին, բերիք ճերմակ հանդարտություն, ու երասկոտ կտուրներին, բերիք ճերմակ հանդարտություն. Լաշկա, շնորհակալություն։ Ուզում եմ անդրադառնալ մեր հաղորդման մի այլ մասին, որտեղ գոյություն ունի խաղ։ Այդ խաղի ժամանակ դուք ընտրում եք ձեր համար մրցակից, պարոն Մովսեսյան, Անդո ջան, վայ, Անդո, լավ կլինի Անդոյի հետ խաղը։ Հասկացանք ում հետ է խաղում Հարութը։ Իհարկե հասկացանք ում հետ է խաղում Հարութը։ Վերջացավ, գնացինք։ Պարոն Մովսեսյանը Անդոյի չէ։ Անդրանիկի հետ։ Ես Անդրանիկ անունը շատ եմ սիրում։ Խաղի կանոնները այսպիսին են, եթե պարտեցիք դուք, Անդո պետք է կատարի ձեր ցանկացած ցանկությունը։ Ինչ եք ցանկանում, օրինակ, եթե մտածեք, հետո կասեք, եթե պարտեցիք դուք պետք է կատարեք Անդոյի որևէ ցանկություն, բայց իմացեք հոգով սրտով ձեր կողքն եմ, ձեր մեջքին եմ ու մի խոսքով հաղթեք, պարոն Մովսեսյան։ Շատ ոգին կարող է բանացնել։ Սեր խաղը։ Խնդրում եմ հիմա լուրջ, որպեսի ճիշտ պատասխան։ Հաղթում եք, այո։ Որ թվականին է կազմավորվել խորհրդային միությունը։ Ա. 1922, Բ. 1912։ 22։ Ուֆ, Մովսեսյան ջան, ով է նկարել 9-րդ ալիքը։ Ա. Սարյան, Բ.
Այ Վազովսկի անայ ջան, ցալի դեն կողմերի կան։ Բայց դա հեշտ է, ցտի։ Ոնց որ այսօր անոն կարդացել է, հա, հարցերը։ Քանի մետր քառակուսի է 1 հեկտարը։ 10,000, 1,000։ 1,000։ Ավելի փորն մոսիստա։ Հաշվա։ Հա։ Անդո ջան, որն է Կոլումբիայի մայրաքաղաքը։ Բոգոտա, Ասունսիոն։ Ես իրականում աշխարհայացին շատ լավ եմ ու Բոգոտան Եթե մի անգամ էլ անդում գրի ու հետը հարցերը բերի, ես էլ չեմ բարում ես անդում։ Անկեղծում ասում ես տեղեկություն չունեմ բացարձակ։ Բա որտեղից գիտես, որ Բոգոտանա, որ մասնագիտության տեր մարդիկ չեն կարող ստանալ Նոբելյան մրցանակ։ Ֆիզիկա, մաթեմատիկա։ Մի րոպե։ Մտածեք, հիշեք։ Շատ հետաքրքիր նախապատմություն ունի միջալից այս հարցի վաստակ։ Ֆիզիկա և ի՞նչ։ Մաթեմատիկա։ Կնոջ հետակապված, ասեմ ավելին հուշում եմ ձեզ, անդո ի՞նչ է հուշի։ Ու տենց այդ Ինգրեմ հաշուն չպա։ Մաթեմատիկա։ Տիգրան մեծ թագավորը թվով որերորդն էր։ Տիգրան առաջինը, Տիգրան երկրորդը։ Տիգրան երկրորդը։ Ճիշտ է, աշխարհագրությունը սու պատմությունը անալիա է եղել։ Մամա ջան, արա ուրեմն ես ինչ պարտվա։ Դե ինչ ասեմ։ Ուրեմն ես ուզում եմ ցանկություն ունեմ, որ ես անձամբ ես ինքս նույնպես Հարություն Մովսիսյանի հետ։ Ահա։ Ինչ որ մանկական սրճարանը ասում ես Մոսայգում, հա, քշեմ ավտոդրոմ։ Չանեմ։ Դա շատ լավ։ Գնանք իր բան, բայց կտեղավորենք մեջը այդ բաները։ Պարտադիր։ Մենք գտնվում ենք Փլեսիցիում, այս գեղեցիկ միջավայրում, այս գեղեցիկ վայրում, որտեղ որ Հարություն Մովսիսյանը պարտվել է ինձ մեր հաղորդման ինտելեկտուալ խաղում և բնականաբար կատարում է Անդրանիկ Հարությունյանի ցանկությունը։ Երանի միշտ պարտվում ես դապտեղ։ Եվ ձեր խոսքն եմ ուզում լսել, արդյոք ստացաք այն ինչ որ սպասում էիք ստանալ, արդյոք ձեր երազանքը ինչ որ չափով, հասկանում եմ որ ամբողջովին հնարավոր չէ, բայց ինչ որ չափով գոնե իրագործվեց։ Կարծում եմ որ ես հաղորդաշարը իր մեջ ունի ուրեմն գաղտնիք, ես արդեն լուրջ եմ ասել, որը կբերի այն գեղեցիկ արդյունքը, որտեղ Երևան մարդիկ, որ ինչ էին ուզում, ինչ էին երազել և ինչ էին ցանկացել ու իրենք կարողանային անել, ժայր ժամանակ, երիտասարդ ժամանակ, ես երազանքով, դեպ դա կբացահայտվի։ Ես ցանկանում այս հաղորդման հաջողություն։ Էմոցիաներ է, սեր։ Այս երգի հետ կապված, որ երազել եք իրականում այդ երգը ձեր համար, ինչ էմոցիաների մասին մի փոքր էլ, ես հետաքրքիր եմ, որտեղ շատ գեղեցիկ կատարեցիք ու ես ուզում եմ իմանալ, ինչտեր պատճառը հենց այդ երգը, կան տարբեր ու ավելի հետաքրքիր ու ավելի լավ երգեր Ախրազյանի, Ռուբենի։ Ինչու հենց այս երգը։ Անայն ջան, որտեղ ես հրուցել եմ իր հետ խոսել ենք, ինքը միշտ ասում է, որ իրենց ավանում, դեռ որ նոր է 3-4 երգ ուներ, 5 երգ։ Ասմեդյունը շատ, հետո դարձավ 20 երգ նորից ասմեդյունը շատ, հետո 100 երգերի ասմեդյունը ես շատ եմ։ Իհարկե որ երգերը նա օյակապ են, կլասիկա է, կլասիկ տարա, թեպետ հիմա մարդիկ կան ասում են, որ շուտ սխալ ձևով որ ռետրո բան, ռետրո չկա, կա երբեք ինչ չկա, կա տաղանդավոր իվան տաղանդ։ Երբ տաղանդավորը դա միշտ նորն է, երբ որ անշնորհ կա տաղանդա մինը։ Ես ուզում եմ ասել մեկս, ես մեկ անգամ, որ այս երգի մեջ Եվ որ ասում են Երևանում ասեն շատ երկեր կան, չէ շատ երկեր կան, այնքան Երևան կա, չէ պատկերացնում։ Այդ ձմեռը, ձյունը, մենք լավ գեղեցիկ աշխարհագրական վայրում ենք ապրում, որտեղ 4 ամիսներն էլ գոյություն ունեն կան և նրանք մեզ շորում են մեզ հետը։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ ամենակարևոր հա Լևոնի Նավասարյան, որը որ հիանալի ձայնային ինժեներ ռեժիսոր հա, եթե չեմ սխալվում, ճիշտ եմ ասում, շատ հետաքրքիր ու լավ երգեր է թողել այս Պուջրիկ Սենյակից, այս աուրայի մեջից շատ հետաքրքիր երգեր են դուրս եկել, որը որ համալրվեց եւս մեկով քո երգը, որը որ մենք հենց հիմա, Հարու ջան, հենց հիմա փակում անենք եւ կդիտենք երգը։ Կարելի է։ Անպայման իհարկե։ Շնորհակալություն քեզ, բարություն։ Շնորհակալություն ձեզ եւ մեր ժողովրդին, որ սիրով եւ համբերատար սպասեց դիտում եւ այլն ամեն գեղեցիկ ճաշակով եւ բարձր մակարդակի հաղորդումը։ Այս լավ պրոֆեսիոնալ մարդկանց հետ աշխատելը, Անդո։ Շնորհակալություն։ Մենք ձեզ շատ սիրում ենք։
գիշերվա մեջ ինչ-որ բան սրընկած խենթի պես պարելով պատիլներ միջ անցած Ձյունը իջնում է դանդաղ Ձյունը իր երկն է երկում Ձյունը իջնում է թել-թել Ձյունն իր հեքիաթն է պատմում Արծաթե թիթեռնիկներ պոխված կապույտ հեքիաթներից թևածելով իջաքներ կե երկով լցրիկ քաղաքը ձեր ու երասկոտ կտուրներին վերիք ճերմակ հանդարտություն ու երասկոտ կտուրներին վերին ճերմակ հանդարտություն Դանդաղ, ձյունը իր երկն է երկում, ձյունը իջնում է թել-թել, ձյունն իր հեքիաթն է պատմում, ոսկե ծամ գեղեցկուհի, առանց քեզ ես չեմ ապրի, առանց քեզ ձյունը ջերմակ, ախ շուտով կդադարի, հայտնվիր գիշերվա, իրական հեքիաթում, որ մինչև լուսաբաց, մեզ իր գիրկն է առնում. Սպիտակցյուն, մեղկերիս բեր թողություն, Սպիտակցյուն, ինչ էր մակ մանկություն, Սպիտակցյուն, ինչ էր մակ հնգշություն, արծաթե թիթեռնիկներ պոկված կապույտ հեքիաթներից, թևածելով վիճակներ կև, երկով լցրիկ քաղաքը ձեր, ու երասկոտ կտուրներին բերիք ճերմակ հանդարտություն, ու երասկոտ կտուրներին բերիք ճերմակ հանդարտություն։ Ես կարելուս կադրերն ես նայում, ոսով ուս կարեցի, օրվաչի օգում։ Այն։ Եթե դու մի անգամ էլ լուրջ եմ ասում, անդ ես հիմա լուրջ եմ խոսում, եթե դու մի անգամ էլ սենց անկազմակերպ, առանց պայմանավորվել, բերել ես մեզ հասցրել ես հյուրի հետ, ես ինչ-որ տեղ, ես չգիտեմ քեզ ինչ կանեմ լուրջ եմ ասում, անդ հոգնենեմ արդեն ինչ կան կարելի ասել, սաղ ես անում եմ, զանում եմ, ստեղ գնում եմ, սաղ անում եմ, ինչ է, քոտեղն է վար է Անես, հա, տեսար, բայց ոնց ասի ինենց էլ եղավ, ինչ մի հավայի մի գոր գրում ես վրես Անդ, ոնց եղավ, այդ ես, ես ասեցի, կգանք կնկարենք, եկանք նկարեցինք, արի Այդ քեզ բայ, ես ոնց ասում, տենց էլ դելու ավ միշտ Ես ում հասկնեմ ես տուղ հետ ոնց հա ապրում մերին պրոստը Անդո! Հարայիկ, ասմա դու ասմա էլ չգաս լողի Ասմա ինչ ասմա ունգետ մարզիչ, որտև ասմա դու ասմա բասեինի ջրի մեջ չիշիք ես անում Բաց ասմա ունգետ ման որ երեխ ինչի անում, հար ասմա դու վիշից կայնած ես անում Հնդանը որ ծանը Մինով, բայց լուրջ անկեղծ